Իդեալ համակարգի խանութ սրահներից ձեռք բերեք կերամիկական սալիկների լայն տեսականուց ցանկացած սալիկ, իսկ սալիկին համապատասխան սոսին ստացեք ընդամենը 1 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Պարոն Բոդիկյան, դուք ասացիք, որ մինչև ձեր փաստաբանական ուսումնագիր ստանալը, որը եղել է 17 թվականին, զարգացած չէ փաստաբանությունը, քանի որ զարգացած է եղել կոռուպցիա։ Ես ճիշտ ընկալեցի։ Այո, շատ ճիշտ։ Դուք նաև 31 տարվա փորձ ունեք իրավապահ համակարգում աշխատել։ Երբևէ առնչվել եք կոռուպցիայի հետ։ Որպես կոռուպցիոն ոչ թե որպես կոռուպցիոն գործ քննող, այլ ձեզ ներկայացնեն առաջարկ։ Ինձ կաշառքի առաջարկ ներկայացնեն։ Դե կոռուպցիոն բնույթի պարտադիր չի կաշառքը պարտ։ Ասենք կոռուպցիայի հետ առնչվող որոշակի Ես հասկացա հարցի համար, ես հասկացա ձեզ։ Եթե հիմա ես ասեմ ոչ նման առաջարկ չի եղել, բնականաբար ես առնվազն ստախոսի տեսք կունենամ։ Իմ աշխատանքային գործունեության ընթացքում եղել են դեպքեր, եւ ինձ են առաջարկել, որպեսզի ես քննության տեմպերը թույլատնեմ դատարանում եւ նախաքննության ընթացքում, եւ իմ ղեկավարներն են առաջարկել նույնիսկ զավեշտական պատմություններ կան, որ առաջարկը եղել է, բնականաբար ինչի համար եմ խոսում, որովհետեւ այն ժամանակ կաշառքի առաջարկը քրեորեն պատժելի չէր, ընդամենը ավարտված էր համարում կաշառքը վերցնելու պահից։ Եղել են զավեշտալ իրավիճակներ, պարոն Թումանյան, երբ որ իմ ղեկավարին առաջարկել են ինչ-որ նյութական օգնություն, որպեսզի այդ քրեական վարույթից, քրեական գործից ինձ ընդամենը դուրս բերի, հսկողությունը կամ նախաքննության կատարումը հանձնարի այլ բանի աշխատակցի։ Ինչի համար, որովհետև ես եղել եմ ավելի սկզբունքային եւ այդ պայմաններում իմ ղեկավարի հետ կիսվելուց հետո չի փոխել ղեկավարումը կամ նախաքննության կատարումը։ Մնացել է դարձել այդ քրեական վարույթը, իմ քրեական գործը, իմ հսկողության տակ կամ իմ բանի քննության տակ եւ ցանկալի արդյունքը ստացվել է։ Ես առնվազն հիմա ասես մատերի վրա հաշված 10 քրեական գործ կարող եմ նշել, որի քննության արդյունքները ընդամենը կներկայացնեն իմ սկզբունքայնությունն ու ազնվությունը։ Այո, եղել է նորից ամփոփելով ասեմ, բայց բնականաբար մնացած զարգացումները տեղի չեն ունեցել։ Եվ նույնիսկ ներողություն եմ խնդրում, եւ նույնիսկ մի անգամ, եթե չեմ սխալվում, ինձ ուղղակիորեն չներկայացված, միջնորդի միջոցով ներկայացված, այդ առաջարկությունը կարծես թե դրանով քրեական վարույթ հարուցվեց։ Եթե չեմ սխալվում, մոտավորապես մի հիմա ասեմ, որ թվի մասին է խոսքը, 2005 կամ 6 թվերի մասին է խոսքը, եթե չեմ սխալվում։ Ուզում հարցնեմ, որ այդ առաջարկությունը, որ եղել է ուղղակի անտեսել եք, թե ինչ որտեղ քննարկվել է։ Բնականաբար անտեսել եմ, որովհետև եթե չանտեսեի, այսօր բաց ճակատով չէի ներկայանա խորհրդին, որովհետև ես հասկանում եմ, դիտում են բազմաթիվ մարդիկ, ու այդ մարդկանցից մեկը հաստատ ինձ առաջարկ ներկայացրած կլիներ, ու մտքում գոնեք ասել ամոթ քեզ։ Շատ լավ, այս փուլի հետ կապված հարցերն ավարտեցինք, համաբարևարության հետ կապված հարցերին անցնենք, առաջարկում եմ նույն հերթականությունով պարոն Իոնիսյանից, այնուհետև եթե պարոն Կարապետյանը հարցեր կունենա, պարոն Ասենյանը։